Դեկտեմբերի 25-ին տեղի ունեցավ Լոռու և Տավուշի մարզերի դենտոֆուդոկան շոտոկան կարատեի մարտարվեստի գավաթի առաջնությունը։ Առաջնությանը մասնակցում էին Լոռու և Տավուշի մարզերի բոլոր տարածաշրջաններից շուրջ 70 կարատեիստներ, 8-ից 9 և 16-ից 17 տարիքային խմբերում։ Առաջնությունը անցկացվեց երկու մրցակցորկով՝ անհատական կատա, անհատական կումիտե, թիմային կատա, Էմբո կումիտե մրցաձևերից։ Դենտոֆուդոկան կարատե դո մարտարվեստով զբաղում են բազմաթիվ պատանիներ, իսկ նման առաջնությունները նպաստում են կարատեիստների հոգեբանական և մարզական վիճակի բարձրացմանը։ Մենք բավականին շատ միջոցառումներ ունեցանք, մրցումներ կազմակերպեցինք և դա իր արդյունքները տալիս է, որ ամեն մրցումին արդեն նկատվում է երեխաների և ոգևորությունը և ավելի լավ պատրաստվածությունը։ Ոգևորիչ այն փաստը, որ Լոռու և Տավուշի մարզերում արդեն կան բազմաթիվ հմուտ մարզիչներ, ովքեր ունենալով համապատասխան փորձ կարողանում են նման մրցաշարեր անցկացնել։ Այնքան մրցավարներ ունենք Լոռու և Տավուշի մարզերում, որ ինքնուրույն կարողանում ենք մեր մրցումները կազմակերպել մեր մրցավարների օգնությամբ, առանց հանրապետական մրցավարներին դիմելու, և դա արդեն ոգևորող է, որ մեր աշակերտները հասան այն մակարդակի, որ դարձան մարզիչներ, ունեցան արդեն իրենց աշակերտների արդյունքներ և այսօր էլ լավ պատրաստված մրցավարներ են։ Այսօր դենտոֆուդոկան շոտոկան դոկարատեով զբաղվում են ոչ միայն պատանիներ, այլ նաև աղջիկներ, ովքեր արդեն ունեցել են և այսօր էլ ունեն բազմաթիվ հաղթանակներ։ Մասնակցում են 3 մրցաձևերում, ունեմ թիմային կատա մրցաձևից այժմ ընթացքի մեջ է, այժմ երկրորդ տեղում ենք, բայց հուսով ենք, որ այդ դիրքը կպահպանվի։ Մասնակցել եմ նաև անհատական կատա մրցաձևում, գրավել եմ 3-րդ տեղը և պատրաստում եմ անհատական կատա մրցաձևին, հուսով եմ, որ այդտեղ առաջին տեղը իմը կլինի։ Այս մրցաշարը իմ համար կարևոր էր իմ տեխնիկան մաքրելու համար, քանի որ առաջիկայում ունեմ քննություն, մրցումները նպաստում են նաև քննությանը։ Մասնակցել եմ տարբեր մրցաշարերի, մասնակցել եմ Հայաստանի առաջնության և նաև մարզային առաջնություններին։ Զբաղեցրել եմ առաջին տեղը թիմային անհատական կատայից և բոլոր պարտվածներին մաղթում եմ հաջողություն։ Սա իմ 3-րդ մրցաշարն էր և 2-րդ առաջի տեղը։ Հաղթող կարատեիստներին հանձնվեցին դիպլոմներ, մեդալներ և գավաթներ։ Մայնա Անդրեասյան, Վարդան Մկրտչյան, Միքելուստան Գերություն։